հավաքել պատկերացնելով օրինցերքի կա կլասիկ գիտար ու իրականում դա մարդկանց համար միշտ ծիծաղալու է եղել ու մտածում են թե ինչպես կարելի է հավաքի ավել վարձնել ու սկսել վրա նվագել, բայց իմ համար սա մի մեծ բան է, որովհետև ես պատկերացնում իմ ձեռքում իսկական գիտարը ու ես շատ լավ եմ նվագում, ուղղակի ուզում եմ ասել, որ մարդիկ երբեք պետք չի կանգնել ուրիշների երազանքի հետևում ու փորձել ամեն ինչ անել, որ ինքը իր կամքի ուժը ուղղակի կտրեն, հակառակը պետք է մարդկանց միշտ առաջ ուղղություն ցույց տալ ու այս մեթոդը հիմնականում տարբերություն է նաև դնում աղջիկների ու տղաների միջև մասնագիտական արդեն առումով, որ սա աղջիկը չի կարող ասել մասնագիտությամբ զբաղվել, այդպես հնարավոր չէ կամ ինչ-որ իրենց խոսքերով փորձում են մարդկանց միշտ այդ ուղղությունից կտրեն, բայց դա իրականում շատ սխալ է, ուզում եմ, որ ցանկացած մարդ, ցանկացած երեխա, որ ունի մեծ երազանք, կապված դա երաշտական ինչ-որ գործիքների հետ, թե ուղղակի ինչ-որ երազանք, որ ուզում էի կատարել,